Բարի երեկո, եթերում Մուամբեի գլխավոր թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը. Կառավարության նիստում հաստատվեց ապաոլի գարխացման գործողությունների ծրագիրը։ Ըստ Իրակ Իլիա Դարչիաշվիլու, փաստաթուղթը մասշտաբային է, որը որոշում է իրականացվելիք բարեփոխումների հաջորդականությունը, եւ որ ըստ այդմ այսօրվա որոշումը եւ Վրաստանի կառավարության նիստում ընդունված այս փաստաթուղթը կլինի եւս մեկ մեխանիզմ, որով Վրաստանը ակտիվ դինամիկա կպահպանի եվրոինտեգրման ուղղությամբ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հայտնել է, որ Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ տալու կապակցությամբ Վրաստանում տեղի կունենա հանրային միասնական միջոցառում։ Կառավարությունում կայացած նիստին անդրադարձել է նաև իրականացվելիք ծրագրերին, շեշտը դրել է 12 կետերի իրականացմանը և ապաուլի գարխացման ծահարցերին։ Այսօր հայտնի կդառնա, թե ինչպիսին է լինելու կառավարող թիմի գործողությունների ծրագիրը Եվրահանձնաժողովի 9 հանձնարարականների վերաբերյալ։ Կառավարության աշխատակազմում վարչապետի գլխավորությամբ տեղի կունենա Եվրոպայի հետ ինտեգրման հարցերի միջգերատեսչական հանձնաժողովի նիստ, որի ժամանակը կքվեարկեն Եվրահանձնաժողովի կողմից ներկայացված 9 հանձնարարականների իրականացման կոնկրետ քայլերը և գործողությունների ծրագիրը։ Վրացական երազանքը ընդդիմությանը կոչ անում կառուցողականորեն ներգրավել աշխատանքային գործընթացում։ Իշխանության ընդդիմախոսներից ոմանք իրենց պատրաստակամությունն են հայտնում համատեղ աշխատանքի, նշելով, որ չեն հավատում համագործակցության մասին մեծամասնության հրապարակային հայտարարություններին։ Ի գիտություն, Վրաստանի Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ տալու վերաբերյալ Եվրոպայի քաղաքական որոշումը կհրապարակվի դեկտեմբերի 15-ին։ Ազգային շարժման նախագահ Լևան Խաբեիշվիլին կուսակցության նախկին նախագահ Նիկա Մելիային վտարում է կուսակցությունից։ Հեռուստաընկերություններից մեկի եթերում ի պատասխան Լևան Խաբեիշվիլին ասել է, որ Նիկա Մելիան այլևս չի ներկայացնում ազգային շարժումը և այլևս կուսակցության անդամ չէ։ Իսկ ազգային շարժման քաղաքական քարտուղար Գիա Բարամիձեն իր սոցիալական էջում գրել է, որ նա դեմ է եղել և դեմ է Նիկա Մելիայի հեռացմանը կուսակցությունից և չի կիսում նման քայլի քաղաքական նպատակահարմարությունը։ Դեկտեմբերի 1-ից մարտի 1 ընկած ժամանակահատվածում երթևեկությունը ձմեռային անվադողերով դառնում է պարտադիր։ Օրենքով որոշվում են այն վայրերը, որտեղ կկիրառվի նման կարգավորում։ Խոսքը բարձրալեռնային շրջանների ու լեռնանցքների մասին է։ Այսօր իրավական հարցերի հանձնաժողովի նիստում երկրորդ ընթերցմամբ քվեարկվել է փոփոխությունների նախագիծը, որի հեղինակը ներքին գործերի նախարարությունն է։ Ձմեռային անվադողերի հետ մեկտեղ հատուկ դեպքերում հաշվի առնելով օթերևույթաբանական պայմանները, վարորդներին կարող է հանձնարարվել օգտագործել հակասողանքային շղթաներ։ Օրինակ խախտը կտուգանվի 100 լարիով, իսկ վարորդական իրավունքի համար շնորված միավորների քանակից կպակասի 5 միավոր։ Քննարկումից հետո օրենքի նախագիծը, օրինագիծը քվեարկության դրվեց և պաշտպանվեց իրավական հարցերի հանձնաժողովի նիստում։ Իրավական հանձնաժողովում լսել են հատուկ քնչական ծառայության 2020-2022 թվականների զեկույցը։ Փաստաթուղթը պատգամավորներին ներկայացրել է հատուկ քնչական ծառայության ղեկավար Կոկո Կացիտաձեն։ Եվրամիության 12 հանձնարարականների 4-րդ կետի կատարման համար ստեղծված գործակալությունը պատասխանել է 2514 զեկույցի և անցած տարվա ընթացքում սկսել 420 գործի հետաքնություն։ Հետաքնչական հատուկ ծառայության ղեկավարի խոսքով գործակալությունը բացահայտել է 62 իրավապահի կողմից իրականացված վատ վերաբերմունքներ և բռնի հանցագործություններ։ Կոկակոցիտաձեի խոսքով կար ժամանակահատվածում իրականացվել են բազմաթիվ կարևոր բարեփոխումներ։ Կառավարությունը ISFID-ի զեկույցը որակում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի և էլեկտրոնային համակարգի դեմ ուղված Սև Վարշավի մի մաս։ Խոսքը հասարակական կազմակերպության կողմից ներկայացրած փաստաթղթի մասին է, որտեղ գրված է, որ ստուգող մեքենան չի ստուգում ընտրողների ինքնությունը կենսաչափական տվյալներով, ինչը թողնում է բազմակի քվեարկության տեսական հնարավորություն։
Տեղատարը Փանձրևներով պայմանավորված վնասվել են Բաթումիի բուլվարի մի քանի հատվածներ, ծովում 8 բալանոթ փոթորիկ է գրանցվել։ Լուծարման աշխատանքները արդեն սկսվել են, սակայն եղանակի բարելավումից անմիջապես հետո կիրականացվի վերակառուցողական գործընթացներ։ Կառավարության ներկայացուցիչները տեղում ծանոթացել են ստեղծված իրավիճակին։ Վատ եղանակը խնդիրներ է առաջացրել նաև Փոթիում։ Կոստավայի փողոցի 5 հարկանի շենքը մնացել է առանց տանիք։ Վնասվել են մեքենաներ։ Ըստ կանխատեսումների սպասվում է 6-7 ուժգնության փոթորիկ։ Վաղվանից փոթորիկի ուժգնությունը համեմատաբար ցածր կլինի, ուժեղ քամին կպահպանվի 3 օրվա ընթացքում։ Արտաքին իրավիճակների ծառայությունը նախազգուշացնում է բնակչությանը։ Հայտարարության մեջ գերատեսչությունը զգուշացնում է քաղաքացիներին զերծ մնալ բուլվարով տեղաշարժվելուց բքի և եղանակային վատ պայմանների պատճառով։ Մարզերում ուժեղ քամի և արատ տեղումների պատճառով տեղական քաղաքապետարանների ներկայացուցիչների հետ մոբիլիզացված են ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների փրկարար ծառայության հրշեջներ, պարենային ոստիկանության և քրեական ոստիկանության բաժանմունքի ծառայողներ։ Աշխատանքային տեսչության գործընթացի հուսալիությունն ու արդյունավետությունը, արժանապատիվ աշխատանքի հարթակ վերանվանմամբ հաշվետվություն, նպատակներ տեղեկացնել աշխատանքային տեսչության գործունեությանը։ Փաստաթուղթը հիմնված է արժանապատիվ աշխատանքի հարթակի անդամ կազմակերպությունների և նրանց շահառուների հետազոտությունների վրա։ Կազմակերպությունն ուսումնասիրել է աշխատանքի տեսչության կողմից 2021-2022 թվականներին իրականացված ստուգումների արդյունքները։ Խվիճակ Վարացխելյան, Վրաստանի լավագույն ֆուտբոլիստ, Վրաստանի ազգային հավաքականի և Նապոլիի հարձակվողը դարձել է Սարբիելի թղթի հարցման հաղթողը։ Քվեարկությանը մասնակցել է 86 մարզական լրագրողներ, որոնցից 85-ը քվեարկել է Կվարացխելիայի օգտին։ Հարցման ռեկորդագիրը Կախա Կալաձեն է, ով 4 անգամ ճանաչվել է Վրաստանի լավագույն ֆուտբոլիստ։ Այսօրվա համար այսքանն էր, կվերադառնանք վաղը, մինչ վաղը ցտեսություն։